Այսօր հավաքվել ենք անցնող քաղաքական տարին ամփոփելու և եզրակացություններ անելու, ապա նաև եկող տարու տարվա համար գործողությունները կանխորոշելու, ինչպիսի գործընթացներ են մեզ սպասում։ Անցած տարվա ընթացքում ես ուրեմն կառանձնացնեմ 3 հիմնական ոլորտ, 3 հիմնական թեմա, բնականաբար Արցախյան հակամարտության կարգավորում, որը Հայաստանի 3-րդ Հանրապետության ամբողջ պատմության գոյության ընթացքում եղել, ներկայումս մնում է և առաջիկայում լինելու է Հայաստանի ներքին և արտաքին քաղաքական օրակարգի առանցքային և ամենակարևոր հարցը։ Երկրորդ հարցը, որի մասին կցանկանայի խոսել, դա պետական կառավարման համակարգի ներկայիս իրավիճակն է, պետական քաղաքականությունների մշակման և դրանց իրականացման փուլում ծագող խնդիրները, և երրորդը, որի մասին ցանկանամ խոսել եւս, դա դատաիրավական համակարգն է, իրավական անվտանգության սպառնացող մարտահրավերները։ Կփորձեմ նեն առավելագույնս հակիրճ կարճ տալով հնարավորություն մտքերը հետագայում բացել ձեր կողմից տրված հարցերի միջոցով Արցախի հետ կապված։ Ես Արցախի հետ կապված ունեցել եմ բազմաթիվ ելույթներ, հարցազրույցներ և ուզում եմ արձանագրեմ մի քանի կարևոր հանգամանք։ Նախ առաջինը, Արցախի հարցում սեփական կետ մեր կուսակցության համար գոյություն չունի։ Արցախյան հակամարտության կարգավորման հարցում կա մեկ կետ, դա 2007 թվականին ընդունված Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարության մեջ ամրագրված կետերն են։ Սա բոլոր իշխանությունների համար պետք է դառնա ելակետային Արցախյան հակամարտությունը կարգավորելու համար։ Երկրորդ հարցը. Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դիրքորոշումները, պատկերացումները երբևէ 100%-ով չեն համընկել և չեն կարող համընկնել։ Նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ եղել են լրջագույն տարաձայնություններ Արցախի և Հայաստանի իշխանությունների մոտ հակամարտության կարգավորման կարևոր առանցքային հարցերում։ Հետևաբար ներկայումս խոսել 100% համաձայնության մասին ուղղակի աբսուրդ է, չկա այդպիսի բան։ Եվ ուրեմն երրորդը, մենք մշակել ենք, մեկ Հայաստան կուսակցությունը կախորդի նիստում մշակել է, որոշում է կայացրել, մշակել Արցախի Հանրապետությունը ճանաչելու մասին Հայաստանի օրենքի նախագիծ և այն տնեց ժանարության մեջ։ Դա մեր պատասխանն է Ադրբեջանի կողմից Բրատիսլավայում կայացած հանդիպումից առաջ հրապարակված հուշագրի, ապա նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի կողմից տված հարցազրույցում տեղ գտած մտքերին։ Խոսքը գնում է Արցախը ճանաչելու գործընթաց սկսելու մասին։ Դա կարող է տևել 10 օր, կարող է տևել 10 տարի։ Այսինքն սկսել գործընթաց, դա դեռ չի նշանակում գործընթացը ավարտել կոնկրետ ժամկետներում։ Խոսքը գնում է Արցախի ճանաչման օրակարգը մշտապես պահել Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգում օրենքի տեսած Արցախի տարածքային ամբողջականության և անվտանգության դեմ անմիջապես կհանգեցնի սույն օրենքի ընդունման գործընթացի ակտիվացման, ապա նաև դրա վերջնական հանգուցալուծման։ Երկրորդ հարցը, որի մասին ցանկանամ խոսել, նշեցի, դա պետական կառավարման համակարգի ներկայիս իրավիճակն է։ Պետք է արձանագրենք մի բան, որ իշխանափոխությունից 1.5 տարի անց Հայաստանի նոր իշխանությունները դեռևս չեն կարողանում հասկանալ, ընկալել կառավարման կարևորագույն գործառույթների իրականացման տրամաբանությունը, կազմակերպում, ղեկավարում և համակարգում։ Այդ 3 հիմնական կոմպոնենտներով է իրականացվում կառավարման գործընթացը։ Այսօր իշխանության բարձրագույն օղակներում են գտնվում մարդիկ, որոնք չունեն իմ կողմից նշված 3 հիմնական բաղադրիչների գոնե նվազագույն փորձառություն և գիտելիքներ։ Հետևաբար ձախողումները, տապալումները, սխալները և թերությունները անխուսափելի են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում իր անկեղծ հուզական պորտկումի ժամանակ արտահայտեց մի քանի մտքեր, որոնք ես կցանկանայի բարձրաձայնել։ Առաջինը դա ասեց, որ չի կարողանում ստանալ իր համար կարևոր տեղեկատվությունը։ Եթե սա բացենք մեր քաղաքացիների համար, ապա դա նշանակում է, որ երկրում օպերատիվ կառավարում չի իրականացվում։
Եթե պետության ղեկավարը չի կարողանում ստանալ իր համար անհրաժեշտ տեղեկատվությունը, ապա ինչ տեղեկատվություն է փոխանցում մեր քաղաքացիներին, խոսելով անդադար շատ երկար եւ տարբեր հարցերի վերաբերյալ։ Սա տեղեկատվական անվտանգության խնդիր է։ Երկրորդը, այսօրվա կառավարությունը չունի հնարավորություն ոչ տեսական, ոչ գործնական լուծելու առկա խնդիրները, ասեմ ավելին, նաև չունի հնարավորություն կառավարելու այդ խնդիրները։ Եվ այսօր մեզ մոտ Հայաստանում, նորից եմ ուզում գնահատել, երկրում գոյություն ունի օպերատիվ կառավարման ճգնաժամ։ Հայաստանի Հանրապետությունը չի կառավարվում։ Գնահատականները միգուցե սուր են, բայց դա օբյեկտիվ են և արտացոլում են այն պատկերը, որը ներկայացրեց Նիկոլ Փաշինյանը իր հայտնի պորտկումի ժամանակ, նաև նշելով, որ կառավարությունից ստանում են փաստաթղթեր, որոնք չեն հասկանում, թե որերորդ դասարանի աշակերտն է գրել։ Իմիջիայլոց ուզում եմ տեղեկացնել մեր քաղաքացիներին, որ կառավարություն գրությունները գնում են բացառապես նախարարի կամ առաջին տեղակալի կամ պաշտոնակատարի կողմից։ Հիմա կարծում եմ Փաշինյանը պետք է պարզաբանի, թե կոնկրետ որ նախարարինի նկատի ուներ և ում էր կարծում, չգիտեմ, որերորդ դասարանի աշակերտ։ Սա իր գնահատականն է, սա իմ գնահատականը չի։ Պետական կառավարման համակարգը, հատկապես դրա ստորին և միջին շերտում, մինչ այժմ ապահովել են Հայաստանի պետական օպերատիվ կառավարման կենսունակությունը և առկա արդյունավետությունը։ Վերևից, այսինքն բարձր օղակներից, չի ներկայացվել հստակ առաջադրանք, ռազմավարություն, քաղաքականություն, որը պետք է մեքենայի ընթացքը արագացնել, և ապա նաև ամբողջ այդ համակարգը, որը պետք է գտնվի օպերատիվ կառավարման ներքո։ Թուր ընկալում կա այս կառավարության մոտ, որ պետական քաղաքականությունը և ռազմավարությունը պետք է մշակեն պետական կառավարման մարմինները։ Սա եվս վկայությունն է և ապացույցն է այն բանի, որ այսօրվա իշխանության մոտ ղեկավարման, կազմակերպման և համակարգման գործառույթի և խնդրի իրականացման առումով կա լրջագույն ճգնաժամ, կարողությունների ճգնաժամ, չի կառավարվում երկիրը։